կարևորագույն նշանակություն ունի, որովհետև այդ օրն է, որ նաև սպանվել են 100 հազարավոր մարդիկ, խոշտանգվել են, սեփականության իրավունքի բիրտ ոչնչացում է պարզապես տեղի ունեցել, բռնի տեղահանվել են, և դրա դատապարտումը նաև շատ կարևոր է մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից հետագայում կանխարգելու, որովհետև ես կարծում եմ դրա չդատապարտումն ու պատշաճ գնահատական չտալն են ժամանակին, որ հանգեցրեց նաև այլ ցեղասպանությունների, այսպես։ Սեփականության իրավունքի և մասնավորապես փոխհատուցումների հետ կապված ինչ քայլեր պետք է անեն, կարծեք թե այդ ուղղությամբ ինչ քայլեր է լանում ենք այնուամենայնիվ միջազգային որևէ դատարան այդպես սպառիչ պատասխաններ մեզ չի տալիս։ Գիտեք, այն որ այս գործընթացը նաև կարևոր է այստեղ մեր քաղաքական ակտիվությունը, այսինքն կոնկրետ դեպքում արտաքին գործերի նախարարության, օրինակ այստեղ դիվանագետները մեր ես կարծում ջանքեր գործադրում են, և բայց նաև կարևոր է, այո, դուք ճիշտ եք ասում, իրավական գործընթացը, որը կարող է տարբեր կառույցներով նախաձեռնվել, օրինակ հիմա էլ են տեղ ունենում, ասենք մենք համատեղ ունենք այսպես միջոցառումներ, երբ օրինակ արտաքին գործերի նախարարության կամ ուղղակի մենք որպես մարդու իրավունքների պաշտպան տարբեր հարթակներում բարձրացնում ենք հարցը, դա կլինի ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհուրդը, դա կլինի տարբեր այլ ձևաչափերը, եւ հաստատ թղթածրարի մասին է, որ միջազգային ատյաններում սեփականության իրավունքի խաղը։ Տեսեք, ես որքանով տեղեկ եմ, նաեւ մեր Սփյուռքի որոշ կազմակերպություններ պատրաստում են այդպիսի փաստաթղթեր, նաեւ օրինակ ՄԱԿ ներկայացնելու եւ այլն, որը պետք է դեր քննարկման առարկա դառնա։ Պետական մակարդակով ես կարող եմ ասել, օրինակ ներգրավվածություն կար, ենթադրենք եվրոպական դատարանում, երբ քննվում էր, եթե կհիշեք, Պերինչեփ ընդդեմ Շվեյցարիայի գործը, որովհետև այդ ժամանակ օրինակ Թուրքիան առաջնային որպես երրորդ կողմ մասնակցելով առաջտահերթ խնդիր էր դրել, այսպես տիպել եվրոպական դատարանին, որպեսզի հայտարարի, որ հայոց ցեղասպանություն տեղի չի ունեցել, որովհետև այդ մարդը հայտարարել էր, որ միջազգային սուտ է հայոց ցեղասպանությունը։ Իհարկե շատ կարևոր էր, որ դա եվրոպական դատարանի մակարդակով ամրագրվեց, որ դատարանը չունի այն իրավասությունը, որպեսի հայտարարի հայոց ցեղասպանությունը եղել է կամ ոչ, բայց այնտեղ կարևոր ամրագրում ստացավ մի դրույթ, որ հայոց ցեղասպանության զոհերի ժառանգները ունեն իրավունք, ունեն իրենց իրավունքները, պետք է ունենան իրենց սեփականությունը, իրավունքները պաշտպանելու հնարավորություն եւ նաեւ արժանապատվությունը պաշտպանելու։ Այն ժամանակ հետո գներեցեք մենք հայկական կողմը ինչ քայլեր ձեռնարկեց։ Տեսեք, այն ժամանակ ժառանգների կողմից ներկայացվել է նախադեպ եղավ, բայց մենք ընթացք չտուվեց։ Ճիշտ է, բայց դա ձևակերպումն այնպեսին էր, որ չէր առնչվում կոնկրետ կառավարությանը, այլ խոսքը վերաբերում էր անհատական ռանգատներին, որովհետև գիտեք, եթե եվրոպական դատարան ուղղվող գանգատին հանգած կառավարություն ունենա որևէ մասնակցություն անհատական գանգատին, այդ գանգատը միանգամից կմերժի եվրոպական դատարանը, որովհետև դա եվրոպական դատարանի ոսկե կանոններից է։ Եթե անհատական գանգատ է, ապա կառավարությունը, եթե ունեցավ որևէ աջակցություն այդ գանգատի կազմման գործում, դա միանգամից կմերժվի եւ եվրոպական դատարանը չի ընդունի։ Այլ հարց է, որ անհատական գանգատով միգուցե կարելի էր օրինակ ռազմավարական որոշակի դատավարություն սկսել, այս հարցը դեռ այն ժամանակ էր քննարկվում, այս բանի չեմ կարող ասել ինչու ընթացք չստացավ, բայց կարևոր էր, որ հենց այդ դատական բարձր ատյանի մակարդակով ամրագրվեց այդ կարևոր դրույթը, որ չի կարող երբեք եվրոպական դատարանը այն իրավասությունը չունի, որպեսզի նման գնահատականներ տա հայոց ցեղասպանության լինել չլինելու հետ կապված, որովհետև վեճի առարկան հենց այդ էր, որ եթե իշմեք այդ մարդը հայտարարել էր, որ դա միջազգային սուտ է։